որտեղ է yezrakatsyuna որտեղ է վճիրը որ այո կոչերան սարգսյան զույքը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օկտագորձելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլեն տվել լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին արցախյան պատերազմուն տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլեն տվել, խորդել են մանրել են բադեն-բադեններում, հունական քրղրիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Տանուլեն տվել դիվանագիտության դաշտը տանունեն տվել բանակաշինության դաշտում ոծի վրա բանակի կենացը խմելով զինվորի հացը գողանալով տանունեն տվել յենթակառուցվածքների եւ ընդհանրապես պետության զարգացման հարցում 2017 թվականին արված վերլուծություն է 2017 թվականին արված վերլուծությունը ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից։ Թինք Սա ցանկան դիմությունը չի ֆինանսավորի, սա իշխանությունն է ֆինանսավորի։ Աստ այդը քրիտիկական ինքնթակառուցվածքների զարգացման տեսակարար կշռով Հայաստանի հարաբերությունը պայմանական միավորներով տասը մեքաշվով զիջել է Ադրբեջանին։ Դեր 2017 թվականը։ Սա իշխանական ֆինանսավորմամբ արված վերլուծություն է։ Ընդ որում այս հաշվարկի մեջ հաշվի են առնված էլեկտրակայանային էներգետիկ համակարգը, տրանսպորտը եւ սպառազինությունը։ Եթե սրանք ներառեն, այս հարաբերակցությունը կլիներ 20 1։ Հաջորդը։ Ուզում եմ այս վերլուծությունից ևս մի անդրադարձավ այն հա էլի նույն վերլուծություն Հայաստանի Հանրապետությունում ռազմամարտունաբերական համակարգը սկսեց ձևավորվել մեն 2016 թվականի ապրիլից այդ ժամանակ էր որ օրենսդրությունը ընդունվեց ինստիտուցիոնալ տեսք ստրվեց Ադրբեջանից 11 տարի ուշացումով Կառուցվածքային առումով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարական մակարդակով Հայաստանում կազմավորվել է միայն 2016 թվականին հաստ ադրբեջանից 12 տարի ուշացումով Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում՝ ի տարբերություն Ադրբեջանի, նախարական մակարդակով 2017 թվականին տակավին ձևավորված չէր։ Իինչ դեր Ադրբեջանի 13 տարի առաջ այդ ոլորտում նախարություններ ձևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ուներ Երկա երկրի ուղێتწერում երեք արբանյակ որոնցից մեկը հետախոզական որը գնել էր Այո Ադրբեջանը հետախոզական արբանյակեր գնում իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր հունական քրզիներում եվրոպաներում ենթեր որտեղ հնարավոր է եւ ուրեմն պետք է արձանագրել արձանագրել որ մենք ըտի ասենք որ այո նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի որը խամում է հայաստանի կենսական միջոցները ու այդ մաֆիոզ կառույցները ոչ թե այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր սկսած դատական համակարգից վերջածված ցավոք սրտի ինչև անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերով ու մենք պետք է արձանագրենք որ մենք կռիվենք տվել անդեմ այդ 20-ամյա դավաճանության անդեմ այդ 20-ամյա կապիտուլացիայ։ Բայց նույնիսկ ցոն կռվի եւ պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց partությունը Մեր հաստեին հնարավորինս բարձր գොරալով դավաճան, որ իրենց դավաճանությունը խողարկեն։ Մեր հաստեին հնարավորինս բարձր գොරալով կապիտուլյант, որ իրենց կապիտուլացիաից աշադրությունը շեղեն։ Կապիտուլյանտը դուք եք դավաճանը առավել եւս։ Ասում եմ 20 տարի Հայաստանը թալանած իշխաց էլիտան։ Իսկ մենք ամեն օր Երբեմն կենաց մահու կռիվենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ոզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր Երջանիկ Հայաստանի։ Ու մենք հիմա հենց հիմա Հայաստանի հարապետության ժողովրդին Հայաստանում Արցախում եւ Սփյուռքում ասում են ուղեր։ seriali jawort։ Չհուսատվեք։ Չվհատվեք։ Դուխներդ տեղը, գլուխներդ բարձր։ Որովհետեւ այո, Հայաստանում կա ապագա։ Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա։ Արցախում ապագա կա։ Հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան։ Շնորհակալ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հարավիրել